Սրբազանի գործով դատական նիստին դեռ 1 ժամ է, ինչ մեկնարկելու է, բայց դուք էլի եկել եք, հավաքվել եք դատարանի, ինչ ակնկալիքներ ունեք ընդհանրապես դատարանից, ակնկալիք ունենք, որ մեր Սրբազան այսօր մեզի հետ դիկա Գյումրի։ Այդ ակնկալիքը ու կմտածենք, որ արտարությունը պիտի հաղթե։ Վերջը անմեղ մարդուն չեն կարող կանգ գալ, մեղավոր տադեն որպես։ Մեղավորը արտար մարդուն կտադե։ Տանջեն, ամեն անգամ կալեշ տալը, խիղճունի դադավորը, ղոճակնիկեմ, ես է 10-11 անգամ Գյումրիից մինչև գուկամ ստեղ կասնիմ, հոգիս կխարնվի, որ ինքնել ընտեղ, ուրդեղ է, չեն թողնոր մի հատն պիլատ թամամ տեսնինք, ով է։ Հովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր, Գյումրեցի պատգամավոր Էմա Պալյանը նշում է, որ շատ գյումրեցիներ շնորհակալ են, որ Միքայել Սրբազանը կալանավորվել է։ Էմա Պալյանը գլուխը քարն է տվել, երեսն է պատն է տվել։ Ինքը եկեղեցի ընդանրապես չի դե ճամպեն, թե որպես կմտնին դուրը որ կողմից է։ Ինքը ինչ կարող է բոլոր գյումրեցիների անունից հանդես գալ ու հայտարարել, թե ինչ են շատ ուրախ է։ Շատ ուրախ են, որ շնորհակալություն են հայտնում։ Մարդուները խանձատաղ ու տարոսը իրան որպես է, դի գյումրեցի չաչից որ գյուղից է եկե։ Գյումրեցին պես բան չիս է։ Գյումրեցին, իսկական Գյումրեցին, եկեղեցու մեջ է, իսկական Գյումրեցին Սրբազանի կողքին է, իսկական Գյումրեցին Սրբազանի աճագիծն է, իսկական Գյումրեցին Սրբազանի քաղցր քարոզները լսողն է, ինքը ինչ Գյումրեցի, Գյումրեցին ունի թասիբ, ունի ավանդույթ պահել, ունի մշակույթը բարձրացնել, մշակույթով հպարտանալ, ինքը ինչ Գյումրեցի, ես Ընդանրապես իր անունը հետ չեմ ուզել լսեմ, ոյե չկա վարեն ազնեն պետար։ Որ գնատիս հլը մի հատմ կանիս հայ մերմ սես, կամ մի աղոտ կմսա, տես գիդե, որ կամ պամնե ավել նորդ հաճակը։